Ես հայ առաքելական Սուրբ Եկեղեցու հետևորդ եմ, Սուրբ Մյուրոնով կնքված եմ, զգուշ եմ, իմ երկրի պետության իմ գիտելիքներով միշտ ծառայել եմ։ Մեր Շիրակի թեմի առաջնորդի հետ կապված իրավական գործընթաց կա, բոլորս կհասկանանք, եթե այդտեղ կա որևէ քաղաքական դրդապատճառ, միանշանակ ես կկանգնեմ հայ առաքելական Սուրբ Եկեղեցու կողքին, ոչ թե անձերի, այլ իմ եկեղեցու, որտեղ ես կնքվել եմ, շուտով էլ պատրաստում եմ իմ երեխաներին կնքել։ Ուրեմն որևէ մեկը հանկարծ չկասկածի, որ մեր ավագանու խմբակցությունից որևէ մեկը կարող է դուրս գալ եկեղեցու դեմ, այստեղ եկեղեցու դեմ որևէ արշավ չկա, բոլորս հավատացյալներ ենք, քրիստոնյա եւ նորից կշեշտեմ, հայ առաքելական Սուրբ Եկեղեցու հետևորդներ ենք։ Կա իրավական պրոցես, որի մեջ ես գտնում եմ պետք չի մտնել, որովհետև հնարավոր է հետագայում այսպիսի ամպագորգոռ խոսքերից հետո մարդիկ ամաչեն իրենց ասածների համար։